Ձեր շնորհավորանքի խոսքը ինչ կղեք զինծառայողներին, նրանք որոնք տեսնելու են։ Ցանկանում բոլորին բարի ծառայություն, պարտական խնդրի հաջող կատարում առանց կորուստների։ Պարոն Դավթյան, ինչ է փոխվել բանակում այս մեկ տարվա ընթացքում, հիշում եք, որ վարչապետը պաշտոնավարման հենց սկզբին այսպես հրահանգ արձակեց, որ սննդամթեր, քաղուստ և այլն փոփոխվի, սակայն արդյոք ներքին 63 մահվան դեպք է եղել բանակում 18 թվականին, արդյոք այդ ներքին իրավիճակը փոփոխության ենթարկվում է, ի՞նչ եք անում, որ փոխվի, մահացություններ չլինեն բանակում։ Բանակում վերջին մեկ տարվա ընթացքում բավականին փոփոխություն եղել են։ Ես չեմ ուզում անդրադառնալ թիկունքային ապահովման խնդիրներին, որոնք դուք նշեցիք, միգուցե եւ կարևոր են, բայց ոչ գլխավորը։ Իհարկե փոխվել է սննդամթերքի տեսականին, որակային եւ որոշակի նաեւ քանակային առումով, փոխվել է համազգեստի հետ կապված հարցեր ապահովումների։ Դեպքերի հետ կապված դուք նշեցիք 63 թիվը, բայց չնշեցիք, որ դա Պակասում է անցած տարիներ կապված, 16%-ով պակասում անցած տարվա այդ համատած մենք ունեցել ենք, իսկ մարտական անմիջապես առաջին կապված կորուստների քանակով պակասումը 56% և ավելի, որը խիստ շատ է։ Այդ 63-ի մեջ մտնում են նաև 20-ից ավել մահվան դեպքերը, որոնք կապված չեն ծառայության հետ, հիվանդություններ, ավտովթարներ, մանավանդ պայմանագրային ծառայողների պարագայում, որոնք գտնվել է վարձակուրտի մեջ կամ ոչ մարտական, ասենք, առօրյա գործունեության ընթացքում։ 18%-ի նվազումը ինչի հետ է կապվում, այսինքն միջազգային հարաբերություններն են փոխվել, բանակում ի՞նչ է փոխվել։ Հակառակորդի գնդակից դեպքերն են, չէ՞ կարծես, նվազումը։ Հակառակորդը իհարկե որոշակի պակասում կա, բայց քրակոսների քանակը, եթե վերկալենք, շատ մեծ էական տարբերություն չկա, քանի որ մանավանդ տարվա սկզբին բավականին ավելի ինտենսիվ էր քրակոսներ արտակում։ Մեր մոտ բավականին մեծ փոփոխություններ կատարվել են մարտական հերթապահության կազմակերպման կարգի մեջ, արդյունավետության բարձրացման զուգընթաց, լրացուցիչ մի շարք միջոցառումներ ենք անցկացրել, որոնց վերաբերյալ երևի ավելի ուշ 1-2 տարի հետո կբարձրաձայնենք, ցանկալի չէ, դրանց շնորհիվ արդյունավետությունը ծառայության բարձրացել, իսկ անվտանգությունը ավելի լավ է դարձել զինծառայողների մոտ։ Մոտ 10 զինծառայող մահացել այն բանից, որ փաստորեն առողջական խնդիրների պատճառով։ Այ ինչու են այդպիսի զինծառայողներ շարունակվում զորակոչվել բանակ։ Տվյալ զինծառայողների զորակոչման խնդիրի հարցով, եթե վերաբերեն ժամկետային զինծառայողներին, պետք է երևի հարցուղեք ոչ թե ինձ, այլ բժշկական և ռազմաբժշկական համապատասխան մասնագետներին, ազարժողովներին, իսկ պայմանագրային, հատկապես սպայականի հետ կապված կամ պայմանագրային հետ կան հիվանդություններ, որոնք անխատեսից չեն կամ ձեռք են բերում ծառայության ընթացքում, օրինակ ինֆարկտի մասին մարդիկ ունենք ինֆարկտից մահացել են, չեն կարող կանխատեսել նման դեպքեր, ունեցել ենք տանը շմոլ գազից թունավորվում մահացման դեպքեր, որոնք կենցաղային բնույթ են կրել և էլեմենտար մարդկանց անձնության արդյունք է։ Անդավթյան, մենակ պատգամավորները այժմ շրջանառության մեջ են դրել մի նախագիծ, որով հնարավոր է կրկին երկարաձգել 27 տարին նրանալուց հետո գումար մուծեր և քրեական հետապնդումից ազատվել, այդ հարցը բազմիցս բարձրաձայնվել է, նախկինում էլ ասում էին, պետք է դադարեցնել այդ պրակտիկան, դուք ինչ եք կարծում, պետք է շարունակվի, թե ամեն դեպքում ոչ։ Ինչ որոշում, որ կընդունի քաղաքական ղեկավարություն, դա կկատարենք։ Մենք ուշ միասնակ, ուղղակի սահմանին տիրող իրավիճակի վերաբերյալ ինչ կարող եք ասել, որովհետև Նիկոլ Փաշինյան Ալիև հանդիպումից հետո մտահոգությունները Ղարաբաղյան հարցի հետ կապված տարբեր շրջանակներում ավելացավ։ Սահմանում տիրող իրավիճակի վերաբերյալ սահմանում կայուն է, էական փոփոխություններ չկան։ Որոշակի չափով կա իհարկե նվազում նպատակային կրակոցների առումով, որի վերաբերյալ պարբերաբար հայտարարվում է, ընդհանուր առմամբ զինված ուժերը հաշվեն առնում, որ պատերազմը ամեն ժոպե կարող է սկսվել, մենք մեր աշխատանքները ծառայությունը կազմակերպենք այս սկզբունքով, մնացած դաշտը դա քաղաքական ղեկավարության դաշտն է, բանակցությունները, որոնք իրենք վարում են։ Հրադադարի խախման ռեժիմների ես քանակի նվազումը ըստ ձեզ ինչով է պայմանավորված, ինչ պետք է սպասել։ Դրա տակ շատերը դավադրություն են տեսնում, ասում են, հա, մեծ քայլերից առաջ հարաբերական անդորն է։ Անմիջապես շփման գծի կրակոցների քանակը որևէ ձև կապված չէ զորքերի տեղաշարժը վերախմբավորման կամ պատրաստումը սկսելու կամ չսկսելու հետ։ Դա առօրյա գործնեության որոշակի փոքր մասնիկն է,
որոնք ցույց են տալիս բանակի կողմից, ասենք ղեկավարումը կամ չղեկավարումը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։